Մենք քրիստոնյաներ ենք, եկել ենք բացահայտելու Հայաստանը եւ ստանալու աշխարհի հնագույն եկեղեցու առաջնորդի ձերծրփության օրհնությունը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի հետ հանդիպման սկզբում ասաց Մոնպելիեի ժամանած ուխտավորների խմբի ղեկավարը։ Կաթոլիկ ուխտավորներն արդեն մի քանի օր է մեր երկրում են, եղել են Հայաստանի տարբեր եկեղեցիներում, ծանոթացել մեր սրբավայրերի քրիստոնեական արժեքների հետ։ Մենք բացառիկ արժեքների հետ ծանոթացանք։ Եղանք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Գանձատանը թանգարանում։ Զարմացած ենք ձեր ազգի իմաստությամբ, խոնարհությամբ։ Այսօր արդեն աղոթել ենք 15 թվականի զոհերի հիշատակի եւ այս փայլուն ժողովրդի հետագա բարօրության համար։ Վեհապար Հայրապետը սիրով ողջունեց կաթոլիկ ուխտավորներին, պատմեց մեր եկեղեցու անցած ուղու, փորձությունների եւ ձեռքբերումների մասին։ Նորին սրբությունը ուխտավորներին ներկայացրեց անկախության շրջանում Հայաստանում ծավալված եկեղեցաշինության, հոգևորականների կրթության, պատանիների դաստիարակության և սոցիալական ծրագրերը։ Հայոց Հայրապետը նշեց, որ Հռոմի Պապին հրավիրել է ցեղասպանության զոհերի հիշատակի հարյուրամյա տարելիցի առիթով կայանալիք միասնական աղոթքին, և Պապը դրական պատասխան է տվել։ Լուսինե Բալյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական Կյանք։Գարեգինը առաջին Հովսեփյանց կաթողիկոսն է ասել։ Ընտանիքը նման է եկեղեցու, որտեղ քահանան մայրն է։ Մայր հասկացությունը հայերի համար մշտապես նվիրական է եղել։ Հայրենիք անվանում ենք մայր հայրենիք, եկեղեցին մայր եկեղեցի, լեզուն էլ մայրենի։ Փրկության մասին առաջին լուրը Գաբրիել հրեշտակապետը հաղորդեց Մարիամ անունով կույսին, ով իր խոնարհությամբ ու սրբակենցաղ վարքով արժանացավ Աստծո շնորհին՝ ծնելու մարդկության փրկչին։ «Մի վախեցիր, Մարիամ, որովհետև դու Աստծուց շնոր գտար. Ահա դու կհղիանաս, մի որդի կծնես և նրա անունը Հիսուս կդնես. Նա մեծ կլինի և բարձրալի որդի կկոչվի. Եվ Տեր Աստված նրան կտա նրա հոր, Դավթի աթոռը, և նա հավիտյան կթագավորի Հակոբի տան վրա, ու նրա թագավորությունը վաղճան չի ունենա»։ Սա է ավետման այն գեղեցիկ պատմությունը, որ փոխանցել է մեզ Սուրբ Գիրքը։ Աստվածածնի միջոցով մայրության խորհուրդը նորովի բացահայտվեց. Աստվածամոր օրինակով բոլոր կանայք որդեծնությամբ նմանվում են արարչին, իբրև նոր կյանք պարգևող էակներ, ասում են հոգևոր հայրերը։ Մեր եկեղեցին հնուց ի վեր Աստվածածնի ավետման տոնն ապրիլի 7-ին է նշել։ Ամենայն հայոց կաթողիկոսի բարձր տնօրինությամբ վերջին տարիներին ապրիլի 7-ը հրճակվել է իբրև մայրության օրհնության օր։ Այդ օրը հայոց բոլոր եկեղեցիներում սուրբ պատարագ կմատուցվի։ Մայրության բերկրանքին սպասող կանայք էլ կարող են օրհնություն ստանալ հոգևորականներից, որպեսզի դիրամոր բարեխոսությունը միշտ իրենց հետ լինի։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական Կյանք։ Աբովյան քրեակատարողական հիմնարկն է, այստեղ 140 կին դատապարտյալ կա։ Հիմնարկի ղեկավարության նաև հոգևոր սպասավորի աջակցությամբ նրանք նշում են գրեթե բոլոր տոները։ Առանձնակի ուրախություն է լինում հատկապես մայրության և գեղեցկության տոնին։ Այս տոնն էլ մյուսների նման սկսվում է Խաչքարի մոտ, Հայր Սուրբի հետ փոքրիկ զրույցով ու օրհնությամբ։ Հոգևորականի հետ շփումը, վերաբերմունքը հոգևորականի նկատմամբ, իսկ այդ վերաբերմունքի մեջ ես ուզում եմ առանձնահատուկ ընդգծել հավատը, ոչ թե հավատքը, այլ հավատը անձի հոգևորականի նկատմամբ, իհարկե անժխտելի է։ Ապրիլ 7-ը իր գաղափարական հենքով հոգևոր է, նվիրված է մեր մայրությանը, իսկ կնոջ մեջ ամենամեծ
շնորը կամ առաքելությունը հենց մայրությունն է, իր մաքրությամբ, իր բարձությամբ եւ իր նվիրվածությամբ հանդեպ զավակը։ Ընդամենը մի երևի շատ կարևոր բան կա ասելու այս տոնի վերաբերյալ. Եթե կինը լույս աշխարհ բերեց զավակ եւ նրան դաստիարակեց, մարդ դաստիարակեց, մեծ ատառով մարդ, իր սիրով, իր քնքշանքով, նա արդեն հասարակական կյանքում մեծագույնս իրականացրած կլինի իր առաքելությունը։ Անաստասիան 24 տարեկան է, արդեն 5 տարի է այստեղ է, ունի եւս 7 տարի։ Այստեղ է ծնվել նրա փոքրիկը, ում արդեն տուն է ուղարկել ծնողների մոտ։ Սովորել է Գեղարվեստի ակադեմիայում, նկարչուհի է, անգլերեն գիտի, ցանկացողներին դասեր է տալիս։ Այդ դրսում այդ հոգևորը խեղդվում է առօրյայի մեջ։ Իսկ այստեղ դու հասկանում ես, որ դու ունես մի բան, ունես այս սահմանափակությունը, ու երբ որ կարողանում ես ամեն ինչը, ասենք օրվա մեջ տեղաբաշխել, կարծում եմ, որ բավականին տեղ տալիս ես հոգևորին ու օրորի այստեղ ավելի թեթև դառնում դրանով ապրելը։ Իսկ առանց դրա դժվար էր անձամբ իմ համար, ես իմ փորձից եմ ասում, առաջ, ընթացքում ու հետո։ Անազատության մեջ գտնվող կանանց այսօր շնորհավորելու է եկել ամերիկաբնակ մեր հայրենակից Գևորգ Չակմանյանը ժողովրդական ու աշուղական երգերի կատարումներով։ Գևորգ Չակմանյանն այստեղ երկրորդ անգամ է, նրա կատարումներն իսկապես ոգևորել էին կանանց, ուրախ էին, անկաշկանդ։ Երգիչը մաղթեց այն, ինչ միշտ է մաղթում՝ ազատություն ու սեր։ Ասեմ, որ շատ ուրախ եմ, ասենք խնդիրը նրանում չէ, թե ինչ տիպի համեր կլինի, կարևորը, որ մեզ հիշում են, եւ մենք այստեղ ենք, ապրում ենք, վաղը մենք այստեղից դուրս են գալու կամ այդ հանրության մեջ ենք փորձելու նորից ինտեգրվել, ապրել, կարևորը, որ այսօր փորձենք մենք ինքներս հասկանանք, թե ինչ ենք ուզում, ինչին ենք հասել, այստեղ գտնվելով անգամ մենք ինչ ենք մեզ հետ փոխել։ Ուզում եմ, որ մեր կանայք առողջ լինեն, երջանիկ լինեն։ Տվյալ դեպքում նաև պիտի օգտագործեմ օրինապաշտ բառը, որովհետև արարքներ, որոնց արդյունքում հայտնվել են ազատազրկման վայրում, բերում են նաև հետևանքների։ Թող ընտանիքներում լինի համերաշխություն, սեր ու բարեկեցություն։ Կանանց համբերություն մինչև ազատության օրը, որը երբեք էս կողմի վրա այդ կարգավիճակով դատապարտյալի չհայտնվեն։ Ամեն միջոցառում էլ միառիթ է ինքնաքննության, մտորելու և սեփական արարքները գնահատելու ամփոփում է հիմնարկի պետը։ Վերջում, ինչպես միշտ, ծաղիկներ նրա ու հայր Սուրբի կողմից։ Կարինե Հարությունյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։Սա Երևանի Նարդոսի անվան թիվ 14 դպրոցն է, որտեղ սիրիահայ երեխաների համար գործում է Կիլիկյան վարժարանը։ 6-ից 14 տարեկան 300 աշակերտ է ուսանում այստեղ։ Վարժարանի սաները հյուրեր ունեն։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի կլոր սեղան հիմնադրամի ու Արարատյան Հայրապետական թեմի Սուրբ Սարգիս եկեղեցու Արարատ հոգևոր միության համագործակցությամբ համերգային մի ծրագիր անցկացվեց։ Սիրիայի դպրոցականներին ներկայացան Արարատ երգչախումբն ու Պարի խումբը։ Աստվածածին երկնային, սա Ավետման տոնին նվիրված ծրագիր է և համերգը սկսվեց Աստվածամորը նվիրված երգով։ Արարատ հոգևոր միության հովիվ Տեր Հակոբ Քահանախաչատրյանը երեխաների համար շատ մատչելի ներկայացրեց Ավետման տոնի խորհուրդը։ Այդ աստվածաստին պիտի խնդրենք, որ բալեխոս լինի, աղոտ պիտի անենք աստվածաստին, և աղոտը մեր կյանքում շատ կարևոր դեր ունի։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան հիմնադրամը սիրիահայ ընտանիքների համար իրականացրել է արագ արձագանքման ծրագիրը, որով 200 ընտանիքի քարտերով հատկացվել է 80,000 դրամ։ Միջազգային տարբեր կառույցների հետ համագործակցող այդ գրասենյակը շարունակելու է ուշադրության կենտրոնում պահել սիրիահայերի խնդիրները, իրականացնելով սոցիալական ու մշակութային ծրագրեր։ Շատ տպավորված եմ այսօրվա համերգից, և նաև առիթը օգտագործելով մենք որոշեցինք սա Կիլիկյան վարժարանում անցկացնել, որովհետև նաև մեկ անգամ ուզեի առիթը օգտագործել, էլի հանդիպել սիրիահայերի հետ, նրանց երեխաների հետ, տեսնել ինչպես են իրենք սովորում, ինչպես են կազմակերպում իրենց առօրյան։
Դավիթ Հալաջյան, Տեր եթե շրթունս իմ բանաս, Յանչակ, Քիրիլեյսոն, Ռոբերտ Պետրոսյան, Ապարան։ Արարատ երգչախումբը ներկայացրեց այս ու մի շարք ուրիշ երգեր։ Արարատ Պարի խումբը միացավ Վենզելի, Կապույտ թռչուն և տոնական պարերով։ Մենք իսկապես շատ զգացված ենք, որ վայելեցինք այսօր Արարատ երգչախումբ և բարախումբը։ Շնորհակալություն գայթենք Սուրբ Սարգիս եկեղեցու գլոր սեղանին և բոլոր անոնք, որոնք մեզ օգտակար դարձան այս հարցում։ Աննա Թամրազյան, Գուրգեն Ջանիբեկյան, եկեղեցական կյանք։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարանը հնուց գորգերի ֆոնդ ունի։ Դրանք ժամանակի ընթացքում կամ նվիրաբերվել են Սուրբ Էջմիածնին, կամ էլ ուղղակի ձեռք են բերվել տարբեր կաթողիկոսների օրոք։ Այս ուղեգորգերն օրինակ ամենահինն են, 18-րդ դարի են, դեռևս Վազգեն Վեհապարի գահակալման շրջանից են ցուցադրվում։ Գարեգին II-րդ կաթողիկոսի գահակալության շրջանում ևս պատմամշակութային արժեքավոր մի քանի տասնյակ իրեր են ձեռք բերվել, այդ թվում 6 հայկական գորգ։ Առաջինն այս մեկն է 1911 թվականի։ Սուրբ Էջմիածինը շարունակում է հնարավորության դեպքում ձեռք բերել բացառիկ թանգարանային արժեք ունեցող գորգեր։ Այս երկու ձեռագործ բրդե գորգերը գնվել են օրեր առաջ։ Դեռ 20-30 տարի առաջ հեշտությամբ կարելի էր ձեռք բերել այսպիսի գորգեր անմիջապես գորգագործական կենտրոններից կամ անհատներից։ Այժմ պատմամշակութային արժեք ներկայացնող գորգերը հիմնականում առևտրականների մոտ են, և ինչպես գորգագետն է ասում, միայն այս ճանապարհով հնարավոր է նման գանձեր գտնել։ Գորգերից մեկը 1898 թվականի է։ Մեր տիպաբանությամբ դա հայտնի է Տավուշ անունով, այն պարզ պատճառով, որ այդ հորինվածքով գորգերը հիմնականում բնորոշ են Տավուշի գորգագործական կենտրոններին, գույները բնական ներկայնութերից են ամբողջությամբ, տեխնոլոգիական առումով միանգամայն համապատասխանում է հայոց գորգագործության բնորոշ տեխնոլոգիական եղանակներին, կրկնակի հանգույցով է, երկու միջնաթելով և այլն։ Երկրորդ գորգն արդեն վիշապագորգերի խմբին է պատկանում, ու չնայած աննշան վնասվածքներ ունի, այնուամենայնիվ իր արժանի տեղը կգրավի Մայրաթորի թանգարանում։ Վիշապագորգերի սիսական տիպին պատկանող տարբերակ է, իսկ սիսական վիշապագորգը ինքը ուրեմն գուհար գորգի ենթախմբի մեջ ամտնում, շատ ուշագրավ է իր գունային երանգների առումով, շատ ուշագրավ է հիմնական հորինվածքի, այսինքն վիշապի ոչավորումների այդ աղեղնաձև տարբերակով, որի դեպ բնորոշ է և ցիսականի, և զանջեզուրի, և դիզակի գորգագործական կենտրոններին։ Շնորհակալ ենք մեզ աջակից գորգագետ մասնագետներին, ովքեր իրենց խորհուրդներով ուղղորդում են մեզ ճիշտ ընտրություն կատարելու և Սուրբ Էջմիածնի գորգերի հավաքածուն համալրելու ազգային բացառիկ արժեք ունեցող ստեղծագործություններով։ Առաջիկայում Մշակույթի նախարարությունը ծրագիր ունի գորգերի վիրտուալ թանգարան ստեղծել։ Կայքեջում տեղ կգտնեն ինչպես տարբեր թանգարանների, այնպես էլ Մայրաթորի հավաքածուն։ Մերի Հովսեփյան, Գուրգեն Ջանիբեկյան, եկեղեցական կյանք։ Արմավիրի մարզի արևադաշտ գյուղը շատ երիտասարդ է, հիմնադրվել է 1983 թվականին։ Հայ-թուրքական սահմանից ընդամենը 8 կիլոմետր հեռավորության վրա գտնվող համայնքը կիսաանապատային գոտի է հիշեցնում։ Միակ լուսավոր կետը թերևս այս մանկապարտեզն է։ Արգենտինահայ բարերար Էդուարդո Էորնեկյանն է կառուցել, նվիրված է նրա ծնողների հիշատակին։ Նախորդ տարեվերջին մանկապարտեզն անցել է Մայրաթորի հովանու ներքո։ 40 երեխա է հաճախում այս նախակրթարան։ Մարիկ մեծը ծացիմը, աստճը ինի առած կեզ, ամենոր պատ կատանամ, ուրախ պատս կգնամ։ Մում ընկերների հետ է միս ամբողջ ուրախ անցնում իմ օրը,
էլ չգիտեմ ինչ խոսում։ Սա երկրորդ կրթական հաստատությունն է, որի նյութական ծախսերը հոգում է մեծանում բարերարը։ Գործում է պետության կողմից հաստատված ծրագրով։ Լիցենզիա կստանա իբրև մասնավոր նախաուսումնական հաստատություն։ Մանկապարտեզն ապահոված է ջրով և գազով, ունի 2 դասասենյակ, ընդհանուր խաղասենյակ, 20 հանգույց բուժսենյակ։ Շատ կարևորում ենք այս հաստատության գոյությունը նաև, որովհետև այս գյուղը, այս համայնքը սահմանամերձ է, և ուրեմն այստեղ նաև բնակիչների արտագաղթը, հա, տեղափոխությունը կանխելու հարց կա, կան ընտանիքներ, հստակ քաղաքականություն կա, որ ամեն ինչ անեն, որ իրենց հողին և ջրին կարճած և կապված մնան, ուրեմն իրենք նաև ունեն երեխաներ, և այդ զավակների դաստիարակությունը մեզ համար շատ կարևոր է։ Հայր Վարդանը կրթօջախում է երեխաներին տիրոջ հրաշափառ հարության լուսավոր ավետիսը փոխանցելու և նրանց զատկական միջոցառմանը մասնակցելու համար։ Պետք է ասել, որ 4 ամսվա մեջ դաստիարակների և վարչական աշխատողների անդուլ աշխատանքը երևում էր արդյունքը, և մենք տեսանք, որ արդեն երեխաները հստակ մաքուր խոսք ունեն, արտասանում են, անգիր են ասում, երգում են։ Մենք ունենք նաև բազում վկայություններ, որ երեխաները այնքան լավ են իրենց զգում այս միջավայրում, որ լացելով են տուն գնում երբեմն, որովհետև ուզում են ավելի շատ ընկերների հետ ժամանակ անցկացնեն, խաղան։ Արևադաշտ համայնքի կողմից ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել վեհապարեն, մայրաթորցուց մեջ միազնին, հանձինս Հայսուր Բարթանին, ամենամեծ աջակցության համար, հովանավորության համար իրենց շնորհիվ է, որ մանկապարտեզ այսօր և մեր երեխեքը դուք բոլորիս աչքի առաջ տեսակ աճում են, զարգանում են։ Մանկապարտեզն ու գյուղը այցելու հոգևորական ունեն։ Հայր Վարդանն էլ ամենայցին հոգևոր զրույցներ է անցկացնում։ Համայնքի ղեկավարը ցանկություն ունի մանկապարտեզի հարևանությամբ եկեղեցի կառուցել, փորձում է միջոցներ հայթայթել։ Շուրջ 80 ծուխ ունեցող արևադաշտում վստահ են, որ գյուղը կամաց-կամաց ոտքի կկանգնի։ Վիկտորիա Կարապետյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Արաբգիրի հայորդաց տան արվեստի դասարանները Սուրբ Հարության տոնի կապակցությամբ ցուցադրություն էին կազմակերպել։ Յուրաքանչյուրը փորձել էր հնարավորինս առանձնահատուկ ներկայանալ։ Զատկական սեղանին ազգային կերակուրներ էին գունավոր զարդարանքներ օրիգինալ լուծումներով։ Գլխավոր իրը մեր սեղանի ծառը, որը ճիշտ է դժվարությամբ ձեռք բերեցինք, բայց կարողացանք ձեռք բերել, կախել վրայից արհեստական ձվեր, ճիշտ է երկար ժամանակ խլեց, մինչև ուշ երեկոյան պատրաստեցինք, բայց շատ գեղեցիկ ստացվեց, ինչու հին ծիրանի ծառ, քանի որ նախ տեսքն է շատ գեղեցիկ, երբ ծիրաններին ծաղկում է գարնանը, իսկ հենց ծառը, քանի որ դու էլ ինքդ կարող ես շատ հաճախ ծաղկել ինքդ քո ներսում, եթե դու ներաշխարհդ լիքը լինի։ Մենք դրել ենք նաև թիթեռնիկներ, պատրաստել ենք ինքներս մեր ձեռքով, որ դա նշանակում է խաղաղություն, ուրախություն։ Խոտերը ոչ աճացրել ենք կլոր ձևով, այլ մենք աճացրել ենք խաչի ձևով, քանի որ սա քրիստոնեական տոն է, և այդ պատճառով մենք այդպես ենք աճացրել։ Մեր ինստիտուտը իմ կարծիքով տարբերվում է հենց օրինակ այս մեր ազգային և ավանդական խորհուրդներով, որը շատ են մեր սեղանին, լավը մարդիկ են, իսկ չամիշները քրիստոնյաներն են, որ ներկայացրել ենք Մասիսիսի տեսքով։ Ժյուրին պետք է որոշեր, որ սեղանն է արժանի հաղթանակի։ Շրջեց, համտեսեց կերակուրները, գրանցեց առանձնահատուկ սեղանները, սակայն վերջում այնուամենայնիվ դժվարացավ առանձնացնել մեկին։ Բոլորն էլ մեծ պատասխանատվությամբ էին մոտեցել գործին։ 2 օր առաջ ես եղել եմ Մալացիայի հայորդացտանը, 3 աշտարակի հայորդացտանը, և պետք է ասել, որ բոլոր տեղերում էր երեխաները մեծ ջանք ու եռանդ էին թափել այս միջոցառումը հետաքրքիր և նպատակային դարձնելու համար։ Մերի Հովսեփյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Արագածոտնի թեմում ձևավորված ավանդույթի համաձայն ապրիլի 7-ին կրկնազատկի տոնին Շուրիշկանի հրաշագործավետարանը դուրս կբերվի Մատենադարանից և կտարվի Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցի, կմատուցվի պատարագ։
հրավիրում ենք բոլորին միանալու ուխտավորներին, մասնակցելու Սուրբ Պատարագին, լսելու ընթերցումներ Սրբազան ավետարանից և հաղորդակից դառնալու Շուրիշկանի ավետարանի հրաշագործ զորությանը։ Ապրիլի 6-ին Հայ Առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Հովհաննես Մկրտչի գլխատման հիշատակության օրը։ Այդ օրը Սրբի անունը կրող բոլոր եկեղեցիներում կմատուցվի Սուրբ Պատարագ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից Գավառի Սուրբ Հովհաննես եկեղեցի կտարվեն Սրբի մասունքները։ Մասնակցեք պատարագին, արժանացեք մեծագույն Սրբի բարեխոսությանը։